ուղղակի անիմաստ է, նման շինություն, նման տեղ երկաթային մի կառույց թողնել այդ պատմական վայրում, որը ոչ մի նպատակ չունի այս պահին։ Սանային Իվանական համալիրի տարածքում մետաղական կոնստրուկցիայի ապամոնտաժման անհրաժեշտության մասին բազմիցս ահազանգել են զբոսավարները, զբոսաշրջիկներն ու ոլորտի այլ մասնագետներ։ Բազմաթիվ ահազանգերից հետո Facebook սոցիալական ցանցում լավ լուր տարածվեց։ Տարիներ շարունակ մեր գործընկերները հայտնում էին մտահոգություն Սանային Իվանական համալիրի զանգակատան դիմաց գտնվող տհաճ մետաղական կոնստրուկցիայի մասով, որը դեռևս նախորդ վերականգնողական աշխատանքներից էր մնացել և խանգարում էր հյուրերին վայելել համալիրի ողջ գեղեցկությունը։ Դեռևս նախորդ տարվանից պաշտոնական դիմումով հրավիրել էր տարբեր պատկան մարմինների ուշադրությունն այս հարցին, ունեցել հանդիպումներ տարբեր անհատների, այդ թվում քահանաների հետ։ Եվ ահա այժմ հարցը կարելի է համարել լուծված, մեծամասամբ տեղի նորանշանակ քահանա Տեր Նահապետի ջանքերով ու անմիջական մասնակցությամբ։ Մետաղական կոնստրուկցիայի հեռացման աշխատանքներում աջակցություն եղել է նաև համայնքապետարանի կողմից։ Խանգարում էր ոչ միայն տեսադաշտային, ասենք իր ընդհանուր բոլոր առումներով խանգարում էր։ Հիմա տեղափոխված է, որ չեմ ուզում այս պահին շուտ փակագծեր բացեմ, բայց նաև Տեր հոր հետ այս պահանջերի համար ենք շատ մտածում լուսման ճանապարհ, արդեն աշխատանքներն իրականացվում է, որ են փոքր աղբյուր ունենք, հենց եկեղեցու առաջ այդտեղ ջուր ունենանք, ուզում ենք մի քիչ բարեկարգենք։ Կոնստրուկցիան կառուցվել էր դեռևս 90-ականներին, այն ծառայել է զանգակատան վերանորոգման աշխատանքներն իրականացնելու նպատակին, իսկ շինարարության ավարտից հետո չեր ապամոնտաժվել։ Մերի Գոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։